Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության անդամների եւ նրանց հետ համագործակցող հասարակական կազմակերպությունում որպես աշխատակից գրանցված մի խումբ անձանց կողմից Արարատի մարզի Արտաշատ համայնքի մի շարք ընտրողների ընտրակաշառք է բաժանվել։ Կամավորագրումներ կա։ Թազա թղթերով։ Թազա թղթերով ո՞րն է։ Ուժեղ Հայաստանով։ Լավ, կտաս մեկ հատ մենք կանենք։ 10 հատ կտամ։ Մեզ նալի չեն տալի։ Մյուս շաբաթ տենանք էս այս ինչ ալնում, Հասոն, Գևորը Հասոյի վրա ջղայնացավ։ Ասեց ինչքան շուն շանգյալ կա, բերել ես գրանցել ես շտաբիդ վրան, 200 ես տալի, հարազատներին սաղին գցել ես գյուղերը 100 ես տալի, այն շուն շանգյալներին կգցես գյուղերը 100-ով, իրանց կգցես շտաբի վրա։ Չես հավատում, ուղեղս կախել է արդեն։ Երկու ռես եկել են Բանգլադեշ, հետ եմ եկել, բերիմ համ Անուշիկին շլվար առամ, համ եկամ Լուսոյին ու Քիսոյին տեսամ, բան կար տալու, տվիմ։ Այն երկուսն էլ աղջիկները, որ միշտ գալի եթում են առավոտ շուտ։ Այն Բոշան, դրանց է եկամ տեսամ, 200 տվիմ, մարդը 100։ Հետ եկամ գնացիմ գոռի 100-ը տվիմ։ Ասիմ համ կանչում եք, համ էլ երեխեքի վրա գոռում եք, ասում եք սպարտիվ են, փող չունեն, սպարտիվ կեքովը պիտի գան։ Փող չունեն, ուզում եք մաքուր սվիտերով գան, հանեք փող տվեք։ Խաբար էիր, որ 20,000 փող էին վերցել։ 20։ Այսօրվա իրենց հագի շլվարները վաղը որ պիտի հագնեն։ Ալիքն է առել։ Փող ստացա՞ք երին ասում ա։ Դե ոչ մի 3-4 հոգի ենք ստացել, որ շուտվա գրանցված ենք եղել։ Հա, գոնե դու ստացա, միշտ ես։ Հա։ Ոչ կարևոր ստացվես։ Ասել իմ 100,000-ը ստաք։ Ասում ա շատերը կարող դուրս են, որ չեն տալի։ Չէ, հա, չեն էլի։ Չեն տա դուրս կտան։ Ինչ արի, խոսացի՞ր Հասոյի հետ։ Հա, Հասոյի հետ։ Հա։ Հա, բերես։ Ահա, դե լավ է, շնորհավոր։ Հա, բա, զանգեմ ասիմ ապերս, բա ինչ կա, ասիմ, ասեց, հենց հիմա կարաս գաս տանես, այն վաղ ասեց։ Գոռո մի հա։ Բերեմ։ Ստո, էլի։ Հա։ Ստո, ստո։ Հա, այդ եմ ասում, մի հատ։ Հա, էլի, էսի պիտի շատ տա։ Ասում եմ իմ համար այդ փողը տեսամ փոքր թիվ է 300,000, ասի իրան ախպեր, ասի, ասենք հիմա ասի այս բանով մի քանի ամիս ասի ոչ մեկ չի կարա էլի այդքան փող բռնի էլի։ Զնո։ Հա, էդի բայց քեզի գրանցել ով ասում չի գրանցում։ Մյուսին ես գրանցվել, ստանալու ես մյուսով։ Դե հել իշխան, մարտին չստացան, այդ իշխան մարդ եմ, չէ գրանցել, ասել եմ, չէ դա գրան ընտրել։ Չէ, չէ։ Դա 30 հոգի վար մեկը դի մարդ բերի, ասիմ իրանցը։ Ես ավելի շատ ասեմ իմանաս։ Հանցավոր գործունեությունը քողարկելու եւ չբացահայտվելու նպատակով հանցավոր խմբի անդամները միմյանց հետ կապ են հաստատել ինտերնետ հավելվածների միջոցով։ Ձեզ չեն ասել, բաց կապով ինձ մի զանգեք։ Մի հատ չեմ իմանում, Վահեն կարա, ըտեից ասի։ Չէ, չի կարա։ Մի հատ զանգի նախ WhatsApp-ից։ Դե չի որ ես ուրիշ բան էի ասում։ Կապ չունի։ Այդ ասելն էլ արդեն ուրիշ բան է։ Չկա։ Մամային ապրիլին է։ Այսինքն ոնց ապրիլին է։ Փակով զանգի էլի, աբո ջան։ Փակը ո՞րն է։ WhatsApp, Telegram, ինչ ունես։ Կամ Արիստե։ Ալիկ եկա։ Հա։ Փող բերել է։ Գոռո, դիտման պես անում։ Ախպեր Հասոյի համար ուղղակի Հասոն երեկ ինձ բան ա վիշատ արել, որ այսօր պիտի բերի տա։ Հասկացանք, բայց բալես ոչ մեկի հետ տենց մի խոսա։ Viber, WhatsApp կա, Telegram կա, զանգի խոսա, տենց բաներ մի ասա հեռախոսով։ Մամայինն էի հենց ուզում հարցնել, մաման ասում է։ Չէ, մամայինը չի նստելու, արձեռն, հետո կասեմ էլի։ Դեռ ոչ։ Դե հեռախոսով չեմ ուզում խոսամ, ապ, կասեմ, հենց ելնի կամ վաղը, կամ մյուս օր, вообще այսօր պիտի լինես։ Պրիվետ, Հասա։ Պրիվետ, ցավը տանեմ, երկու շաբթի կբերենք, հա։ Ու տնենց կանենք, որ լավը լինի, սենց ասեմ։ Հա, ես էլ բան արին, գնացիմ այսօր գրանցվամ Յանում ավտոդպրոց սովորեմ, հա։ Էդ էլ կասեմ, կլուծենք։ Գրանցվել եմ արդեն, բայց եթե էդի լուծվի հեն պահը։ Կխոսանք, հեռախոսով։ Հա, էլի կյանք, սա ցավը տան։ Ինչ կա այդ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարվել են բազմաթիվ խուզարկություններ, ձերբակալվել են մեկ տասնյակից ավել անձինք։